It began 5 years ago with a simple idea. Since governments serve the people, they should be open to the people. Արդեն 5 տարի միջազգային այս կառույցի անդամ է նաև Հայաստանը, մեկը բաց կառավարման գործընկերության անդամ 69 երկրներից։ Հասարակության համար բաց թափանցիկ աշխատելու պարտավորությունը իր վրա է վերցրել նաև մեր երկիրը։ Այս տարիների ընթացքում հաշվետու թափանցիկ ու մասնակցային կառավարման համակարգ ձևավորվելու նպատակով բաց կառավարման գործընկերության հայաստանյան գործունեության շրջանակներում Հայաստանի գործողությունների արդեն 3 ծրագիր է մշակել։ Երկուսում ընդգրկված հանձնարարությունների իրականացումն ավարտվել է, սկսվել է երրորդինը։ Բաց կառավարման գործընկերության կենտրոնական գրասենյակը ներդրել է գործողությունների ծրագրերի մշակման և իրականացման գործընթացը գնահատելու անկախ հաշվետվողական մեխանիզմ, յուրաքանչյուր երկրի անկախ հետազոտողն ուսումնասիրում և հստակ մշակված չափորոշիչների համաձայն գնահատում է գործողությունների ծրագիրը։ Արդեն 3 տարի Արտակ Քյուրումյանը որպես անկախ հետազոտող բաց կառավարման գործընկերության Հայաստանի ներկայացուցիչն է, մոնիտորինգ է անում և ներկայացնում, թե որքանով են բաց կառավարման գործընկերության հայաստանյան գործընթացները գործողությունների ծրագրերի իրականացումը համապատասխան եղել բաց կառավարման գործընկերության սկզբունքներին եւ չափանիշներին։ Անկախ հաշվետվական մեխանիզմը կատարել է Հայաստանի ԲԿԳ շրջանակներում կառավարության ստանձնած երկրորդ գործողությունների ծրագրով ստանձնած պարտավորությունների գնահատում։ Առաջին գնահատման միջանկյալ գնահատման ժամանակ մի քանի պարտավոր